Անչախալյան, դուք Ռուսաստանի դեսպանատան դիմաց եք ձեր համախոհներով, ինչ նպատակով և ինչ պիտի տեղի ունենար։ Ուրեմն, մենք գիշերը տեղեկություն ստացանք, որ Ռուսաստանի դաշտությունից, պատերազմներին գիշերը, որ շատերը թողեցին և եկան Ռուսաստանի դաշտությունից և սկսեց հատուկ օպերացիան Ուկրաինայում, շատերը թողեցին և լեկեցին Ռուսաստանի դաշտությունը և նրանցից ոմանք էլ եկան Հայաստանում ապրելու։ Հայաստան եկածների մեջ կան այսպես կոչված նավալնիականներ և նրանց մեջ մեծ թիվ է կազմում միասեռականները, մենք գիտենք այսօր միասեռականության քարոզը Ռուսաստանի դաշտում մարգելված է և նրանք էլ չեն կարող գործել այնպես ազատ, ինչպես որ նախկինում էին կարող և հակառակը Հայաստանում իրենք շատ ազատ են, կարողանում են ազատ գործել և ոչ միայն միասեռականությունն են քարոզում, այլև տարատեսակ ակցիաներ են կազմակերպում և ակցիաների են մասնակցում։ Ուրեմն մենք տեղեկություն ստացանք, որ այսօր իրենք ուզում էին, շեշտում եմ Ռուսաստանի Հանրապետության քաղաքացիներ, ուզում էին այստեղ Ռուսաստանի դաշտության դեսպանատան մոտ պրովոկացիա կազմակերպել, տարբեր պաստառներով, և մենք այստեղ ենք, որպեսզի թույլ չդայինք, մենք դեմ ենք, որ Հայաստանը դարձնեն Սիրիա, Հայաստանը դարձնեն Ուկրաինա, և մենք դա Հայկական Աջակների Պաշտպանության կամ Հասարակական Նախաձեռնությունը իր ստեղծման օրից ասել է, որ հնարավորին ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս իրավիճակը չունենանք։ Մենք տեսնում ենք, որ տարիներ շարունակ հակառուսականությունը առաջ մղելով ինչ աղետի առաջ են կանգնել, այսօր 100,000-ից ավել Արցախ հայ ստիպված լքել է իր հայրական տունը, պատմական հայրենիքը և եկել է, տարահանվել է, ստիպված տեղահանվել է, որը որ մենք ոչ միայն բեռնի տեղահանում ենք ասում, այլև ասում ենք ցեղասպանություն, այո, ցեղասպանություն է տեղ ունենում այսօր Արցախում, և հավելյալ հիմա այս ամեն ինչը լարելով և այս ամեն ինչը բերելով հասնելով այստեղ, որպեսզի վաղնել Սյունեցիկ տեղահանվեն, Լորեցիկ տեղահանվեն, Շիրակցիկ տեղահանվեն, ինչու ոչ, Երևանցիկ տեղահանվեն, մենք իրավունք չունենք այս ամեն ինչին անտարբեր նայելու, և այս գիտակցումով մենք այսօր մեր համախոներով այստեղ ենք, որպեսզի թույլ չտանք, և փառք Աստծո, այդ սադրիչները, հա, չեն հասել դեռևս, արդեն մենք 4-5 ժամ է այստեղ ենք, իրենք չկան, երևի իրենց էլ տեղեկություն է հասել, որ մենք այստեղ ենք և չեն կարողանալու իրենց սադրանքը կյանքի կոչել և իրենք իրենց նպատակից հրաժարվել են։ Անչախարյան, Վալդայում Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարությունները հա տեղի ունեցածի վերաբերյալ Արցախի Հայաստանի ոչ միանշանակ ընդունվեց, ինչ կասեք այս մասին, և նա մասնավորապես նշեց, որ Նիկոլ Փաշինյանին ոչ մեկ էլ չի բերել իշխանության։ Ուրեմն, Ռուսաստանի Դաշնության նախագահի ասածը ես կարող եմ նախ մեկնաբանել այսպես, որ էթիկայից ելնելով ամեն ինչ չէ, որ նա կարող է ասել, վերջապես ինքը պրոֆեսիոնալ պետական գործիչ է և չի կարող ինքը իրեն թույլ տալ, որ իր դաշնակից երկրի թեկուզ հիմա հակասություններ կան, հա, երկրի ղեկավարի մասին արտահայտվի այնպես, ինչպես ինքը կուզեի, կամ այնպես, ինչպես իրականում կա, բնականաբար նա չէ կարող ասել դավաճան է։ Եվ երկրորդ տեսանկյունից էլ մենք կարող ենք այսպես մեկնաբանել, իմ անձնական մեկնաբանությունն է, որ դավաճան կարող է լինել հայը, հայ ազգի շահերին դավաճան կարող է լինել հայը, իսկ ինչու մենք չենք մեկնաբանում, որ ասենք նույն Ռուսաստանի Դաշնության նախագահի ասածի մեջ կա երանգներ, որ նա հայ չի և չէր կարող նա դավաճանել հայ ազգին, նա օտար ազգի է, օրինակ ինչի, այսպես չենք մեկնաբանում և ասում ենք, որ ասես դավաճան չէ և ես չէ, ես կան է։ Եվ պարոն Չախալյան, ընդդիմությունը, հա, մասնավորապես ազգային կոմիտեն ասում էր, որ մինչև հոկտեմբերի 5-ը պիտի քաղաքը եռա, նրանք ասում էին, որ պիտի կոմիտեն ընդլայնվի և այլն, սակայն այսօր արդեն ամսի 7-ն է, մենք տեսնում ենք, որ որևէ բան տեղի չի ունենում Երևանի փողոցներում, ինչպես կգնահատեք այս իրավիճակը և արդյոք ընդդիմությունը այս պահին որևէ բան կարող է անել։ Հրանտ ջան, միգուցե կոպիտ կհնչի, բայց մի բան պետք է, մենք սկսենք գիտակցել,
որ այս քաղաքական համակարգը, այս քաղաքական համակարգը ինքը իրեն սպառել է։ Մենք պետք է հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանը իշխանել համար 1 մեղավորն է, եւ դա այդպես է։ Բայց Նիկոլ Փաշինյանը ինքը մենակով իզոլու չէր այս ամենիջը գլխի վերել, գլուխ վերել, հա, ինքը իզոլու չէր, ինքը չէր կարող Արցախը հանձնել, այս կամ մարդու կոդորել, հետո այս կամ մարդու տեղը հանել, եթե ինքը մի լիներ մենակ, եթե ինքը չունենար աջակցություն Հայաստանի քաղաքական համակարգի կողմից։ Դե մենք պետք է սա ընդունենք, ինչքան է ցավալի է, մենք պետք է ընդունենք, որ այս քաղաքական համակարգը ոչ միայն ինքը իրեն է սպառել, այլև տեսեք մսխել է մեր պետականության ռեսուրսները, Արցախը բայելու ռեսուրսները, եւ հույս դնել այս քաղաքական համակարգի վրա, որ ինք իրենից փրկություն սպասել, դա այսպես ասեմ, մեղմասած միամտություն է, շատ մեծ միամտություն է։ Եվ առնվազն այս 3 տարվա մեջ մենք պետք է քանի անգամ արդեն մեր հանրության մասին է խոսքը, համոզված լինեինք այս ասածից մեջ, քանի անգամ մենք պետք է հասկանայինք, արդեն քանի երրորդ անգամ է ժողովուրդը ցածրով դուրս է գալիս, եւ այս ընդդիմությունը ժողովրդին տուն է ուղարկում, հա, ինչպես ասում էին, այս ճերցան մեքենայի ձևագերումը շատ տեղին է, որ իր էֆեկտիվությունը ավելի բարձ է, քան ցանկացած ճերցան մեքենայի եւ քան ցանկացած ցայնային նռնակի, եւ մենք տեսանք, որ այսօր ընդդիմությունը շատ, այսպես ասեմ, շատ գրագետ ձևով կարողացավ ժողովրդից այլ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ հրապարակում չեն կազմակերպում։ Ախր մենք պետք է հասկանանք, որ երբ որ գնդիմությունը գալիս է հրապարակ, կանգնում է բարձրախոսները, վերցնում է եւ ասում է, որ մենք կազմակերպում ենք, մենք պետք է հասկանանք, որ այդ կազմակերպելու ժամանակ մենք ունեինք, ինչեւ պատերազմ ունեինք, պատերազմից հետո 3 տարի ունեինք, մենք քանի հոգին են գնացել գյուղեր, այդ նույն հարթակում կառնածները, քանի գյուղ են գնացել, քանի հոգու հետ են շփվել, քանի խմբեր են փորձել ձևավորել, թող ասեն, թողելն ասեն, որ մենք գնացել ենք 700 գյուղ, 700 գյուղում ձևավորել են 25 խումբ գոնե, ուր են դրանք, ուր են այդ խմբերը, եւ մենք տեսնում ենք, որ հակառակը հենց ընդդիմությունը գալիս է հրապարակ, հենց ընդդիմությունը բարձանում է հարթակ, հրապարակում եղած ժողովուրդը որակական փոփոխություն է տեղ ունենում։ Իրապես աշկերտից առաջը, դե ես առաջին վարկանից միջև ընդդիմության գալը, մի 6 ժամ ժողովուրդը ընդեղ էր, ես առաջին վարկանից ընդեղ էի։ Այդ առաջի ժամերի որակը, ժողովրդի որակը, իշխապես ժողովուրդ էր դուրս եկել։ Հետո ի՞նչ է տեղ ունենում։ Տեսեք, հետո իրանք գալիս են, ժողովուրդը գնում է տներով, տեղը գալիս են իրանք կողմնակիցներ, ասենք ամեն մեկը ունի 100 կողմնակից, 200 կողմնակից, 300 կողմնակից, իրական ժողովրդին դաշտից, հանրապետության հրապարակից ոնց որ ասած դուրս են մղում, երտեղը լսնում են, դա էլ առաջին օրերին, էլի երկար էլ չեն կարող լսել, լսնում են իրանք կողմնակիցները, ովքեր որ հա ասենք մեկի կողմնակիցը ավելի արմատական է, ասենք հա կոնկրետ դաշնակցությանը ավելի հայրենասեր են, ավելի արմատական են, ավելի ինչ որ քայլերի պատրաստ են, բայց այն մյուսի կողմնակիցը ասենք ավելի չգիտեմ ինչ ասեմ, անգամ ճանապարհ փակելու կողմնակից չէ, անգամ ճանապարհ փակելու դեպքում է անընդունակ, եւ մենք դրանից էլ տեսնում ենք, որ հետագայում երբ որ արդեն թեկուս, հա, 5 քաղաքական ուժ են կամ 30, ինչպես իրենք հայտարարեցին, քաղաքական ուժ են, եւ որ ասում են ճանապարհ փակենք, 30 ճանապարհ չեն կարողանում փակել, ընդհանրապես 30 փողոց չի փակվում, եւ այստեղ արդեն իրենց ասածների մեջ հակասություն է, թե ինչ այն, դուք հայտարարում եք, որ 30 քաղաքական ուժ համախմբել է իրարամյանց, բայց զուգահեռ 30 փողոց չեք կարողանում փակեք, եւ այստեղից արդեն մեր դժբախտությունը նաեւ այստեղից է սկսվում։ Ես վստահաբար ասում եմ, ամենան հարգանք ունենալով ցանկացած գործի հանդեպ, ոչ մեկի հանդեպ անուն չեմ ուզում դնեմ բացարձակապես, բայց այդ մարդիկ պետք է հասկանան, որ իրենք իրենց սպառել են, իրենց գաղափարները, իրենց մոդեցումները, իրենց մեթոդաբանությունը, վերջը պետք է հասկանանք, որ եթե դու չես համարցակվում առաջից քայլել ժողովրդի, դու մտնում ես ժողովրդի հետևը, դու չես կարողա փոփոխություն բերել։ Հիմա Նիկոլին Քանադա դենք, չգիտեմ ինչ անենք, բայց մի բան պետք է ընդունենք։ Ինքը ժողովրդի առաջից էր քայլում։ Ինքն էր առաջինը թռել ոստիկանների ուսին, թե հիմա դա բեմականացում է, թե ինչ է, դա երկրորդ հարցն է։ Բայց ոչ թե ասենք, հիմա այստեղ մենք տեսանք, առաջին շարքերում կանգնած էինք, ընդդիմության ոչ մի ներկայացուցիչ չկար։ Ավելին կար, բայց ոստիկանության կողմից էր կանգնած։ Եթե հիշեք, ոստիկանության դիմացը կանգնել էին, եւ ասես ոստիկանությանն էին պաշտպանում, եւ իրենք էլ հարվածներ կերան։ Այստեղ
Ես է պետք հասկանանք, որ այս մեթոդներով մենք ցավոք մեր անդիմությունը մասնակիցը դարձավ այն աղետալի հանցավոր գործնեությանը, որը քաղաքացիական անպայմանագիրը կյանքի կոչեց։ Կամ ինչ է նշանակում, ասենք, ժողովրդին խեղ սովորեցնել ինչ անել, ինչ չանել։ Այս երկիրը բոլորինս է։ Ամեն մեկը իրավունք ունի ինքը իրտեղ որոշել, թե ինքը ինչ անելու իր երկիրը պահելու համար։ Ինչը ինչ պետք է ինքը անի։ Ինչ անշանակում ասել, սա կարելի է, սա չի կարելի, կամ հիմա մի քիչ նվազեցրեք, պետք չի, հասկանում ենք, որ ոչ մեկիս էլ պետք չի այստեղ ընդհանուրներ լինել, բայց եթե մենք երկիր ենք կորցնում, եթե մենք ամբողջ Արցախը կորցրեցինք, եթե այսօր 100 հազարից ավել մարդ բեռնի տեղը հանվել է, եթե այդ օրենի սպանվազներ ունենք, դու ինչ բարոյական իրավունք ունես մեկին խորհուրդ տալու կամ ստիպելու, որ ինքը քար չնետի, ինչ բարոյական իրավունք ունես, կապ չունի, գուցե սխալ է, գուցե ճիշտ է, բայց ամեն մեկը, էլ եմ ասում, մեր բոլորիս պետությունն է, մենք իրավունք ունենք որոշելու, թե ինչ միջոցներով մեր պետությունը, մեր պետականությունը կպաշտպանենք։ Եվ այստեղ ընդդիմությունը, այսպես խրող, խելացի տեսք ընդունած խորհուրդներ տալը ոչ մեկին պետք չի։ Առավել ևս, որ սա էլ պետք է հասկանանք, որ իրենց մեջ դեռես ոչ մեկ չկա, որ Նիկոլետ ապալել, որ իր ասածը 100% հանոց, որպես 100% հանոց ճշմարտություն փորձում են հաթաթել մեր վզին։ Ոչ մեկ չկա դեռևս, որ հաջողել է։ Հակառակը, իրանք բայց հստակ է, մի բանում են հաջողում, կեժված վաճառական ժողովուրդը, երբ որ ելնում է փոփոխություն անելու, այդ ժողովրդին տուն ուղարկել, այ այդ իրասպոտ հաջողում է, երբ որ հաջորդ անգամին ուզենան ցայլ, իրենք այ դրա խորհուրդը կարող են տալ, թե ինչպես անել, որ ժողովուրդը ցրվի տուն գնա, բայց ավել խորհուրդ իրենք իրավունք չունեն տալու, բարոյական իրավունք չունեն տալու։ Պարոն Չախալյան, նախորդ անգամ դուք Ռուսաստանի դեսպանատան դիմացնեիք եւ առաջարկ էիք ներկայացնում աստեղծված իրավիճակի լուծման հայ-ռուս իրանական զորավարժություններ սկսելու։ Հիմա դա որքանով է ակտուալ, որովհետև ստեյության մենք տեսանք, որ ազգային ժողովը նախաձեռնող չեղավ այս առաջարկին եւ ընդհանրապես հա ոչինչ տեղի չունեցավ։ Գիտեք ինչ, քանի դեռ մեր թշնամիները չեն հրաժարվել իրենց ծրագրերից, դա է Հայաստանը ամբողջապես ոչնչացնել, ցանկի բերել նախ pedagogությունը, ոչնչացնել, հետո էլ այս տարածքում ապրող հայեր, դուք հասկացեք, որ ինչ որ տեղի ունեցավ Արցախահայության հետ, դա տեղի անելալու ամբողջ Հայաստանի Հանրապետության ամբողջ շրջանների եւ քաղաքների հետ, սա էստեղ առանձին որպես այդպիսի Արցախի Արցախահայության խնդիր դրված չէ, էստեղ դրված է ամբողջական պանթունանականության խնդիր, եւ իրենք չեն հրաժարվել իրենց ագրեսիվ նկատումներից, իրենք ուզում են, որ Հայաստանի Հանրապետությունը ամբողջապես կուլ դան, ոչնչացնեն, վերացնեն հային այս տարածաշրջանում, վերացնեն, ընդամենը միգուցե թողնեն մի քանի հոգի իրենց քաղաքացի, այսպես ասած, ինչպես որ ասում էին, հանգարանի համար, եւ այս պարագայում, քանի այս հարցը կա, հայ ռուս իրանական զորավարությունների ակտուալությունը չի կորելու, որովհետեւ որ այսօր այս տարածաշրջանում քրիստոնյա հայեր լինելու, այսպես ասած, հանգամանքով հաստո շահագրգռված են միայն եւ միայն այս տարածաշրջանում, մեր մոտ Պարսկաստանը եւ Ռուսաստանի Դաշտությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշտությունը, այո, Ֆրանսիան էլ է շահագրգռված, բայց մենք տեսանք, որ Մակրոնը կներեք արդարության համար շատ ղզիկ պահված դրսեւորեց եւ անգամ կարող է ինչեր գոնե ձեւի համար մի քանի սանկցիա գոնե ձեւի համար կիրառե, ընդհանրապես ոչ մի բան չտեղող, բայց անգամ դա հայտարարեց, որ սանկցիաներն են տալներ ժամանակավորեպ է, ճիշտ է, հետո ասին, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են խնդրել, որպեսզի հավելյալ չլարեն իրավիճակը, ես չգիտեմ, ես այնց ավել ինչ պետք է լինի, ցեղասպանությունից ավել, մի ամբողջ ժողովրդի ցեղասպանելուց ավել, ինչ պետք է լինի, որ մենք մտածենք, որ իրավիճակը արդեն գեր լարված է եւ սրանից ավել լարված լինել չլինելը մեզանից կախված չէ, բայց մենք տեսանք Մակրոնի դիրքորոշումը, մենք գիտենք, որ Եվրոպայի դիրքորոշումը միշտ էլ այդպես է եղել, մաքսիմում իրանք վեճում նավեր ուղարկեն, որպեսզի Երևանի, ասենք, բնակիչներին տանա անեն, ասենք, Մարսել կամ չգիտեմ, մի այլ երկիր, մաքսիմում իրանք ինչ որ քեսին ամբողջին էլ չէ, ինչ որ քեսին ակոդորվելուց հետո ու քեսին իրենք հնարավորություն տա, որ Եվրոպաներում մենք փախստականի կարգավիճակով ապրենք, որը որ դա մեզ համար բացարձակապես անընդունելի է, եւ մենք այստեղ քնարկելու հարց չունենք, այո, հայ-ռուս իրանական զորավարությունները ակտուալ են հիմա առավել եւս, ես ասեմ ավելին, Արցախի կորուստի հետ ես անձամբ եւ մեր այստեղ կանգնած համախոները, զինագիզանգերը չենք հաշտվել, չենք համագերվել, մենք հասկանում ենք, որ դա ընդհանրապես ժամանակավոր է եւ մենք պետքա պատրաստվենք եւ
այ այն զինվորները, ովքեր որ այսօր Արցախի տարածքում են, ադրբեջանական զինվորները, այ մեր լեռները պետք է իրանց համար գերեզմաններ դառնան, պետք է իրանց համար գերեզմաններ դառնան, եւ մենք պետք է պատրաստվենք, եւ պետք է մենք պետք է, գիտեք ինչ, ես իսկապես զարմանում եմ, մենք վերեշխնդրության այս ցասումը, վերեշխնդրության այս զգացմունքը ոչ որ մեր մոտից կոտրել են, մենք պետք է վերեշխնդիր լինենք, մենք պետք է ամեն մեկս խաղաղության կենացը խմելուց առաջ, մենք ես հիշում եմ մեր մեծերին էլ միշտ խաղաղության կենացը, այո, խաղաղությունը թանկ է, բայց այդ խաղաղությունը երբեմն կարողանում մենք ձեռքերել, եւ որ մեզնից վախենում ա մեր դաշնամուրը, միայն եւ միայն այդ դեպքում, իսկ երբ ա մեզնից վախենալու մեր դաշնամուրը, եւ որ իմանալու է, որ մենք վերեշխնդիր ենք լինելու, եւ որ Ալիևը իմանալու է, որ ինքը իր հանգիստը չի գտնելու, աշխարհի որ ծերում է լինի, հայ վրժարու բազուկը հասնելու է իրան եւ իրեն պատժելու է այ այն աղետի համար, ինչ որ ինքը բերել է հայ ժողովրդի գլխին, հայ ազգի գլխին, մասնավորապես արցախահայության եւ մեր բոլորի գլխին։ Օկտեվելով առիթից ես մեր քաղաքացիներին հորդորում եմ, իսկապես ձեր մեջ դուք ես վրեժի զգացումը դուք ձեր մեջ բարձրացրեք, մենք մեր պապերը վրեժխնդիր են եղել, եւ մենք էլ կարողանալու ենք վրեժխնդիր լինել, եւ մենք պարտավոր ենք մեր սախալներից մեկն էլ ասեմ, սա մենք օրինակ Նախիջևանի հարց չբարձրացրեցինք, տեսեք, Նախիջևանի հարց երբևիցե հա բարձրացրեցինք շատ թույլ, բայց այս 30 տարվա ընթացքում մենք Նախիջևան վերադառնալու հարցը մեր մեջից հանեցինք, հա, բայց դա շատ սխալ էր, ռազմավարական, մարդավարական, դա սխալ էր, մենք պետք է նայենք Արցախը, Սյունիքը, Նախիջևանը մեկ ամբողջականության մեջ, եւ հաջորդ հանրության դեպքում մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Նախիջևանն էլ ազատ լինի։ Այստեղ մի կարևոր հանգամանք էլ եմ ուզում նշել մեր իշխանությունների, նրանք չնայած մերը չեն, բայց ամեն դեպքում Հայաստան Հանրապետության իշխանությունների հերթական հանցավոր քաղաքականության, տեսեք ինչա տեղ ունենում Արցախահայությունը այսօր ծրիվ են անում, ամենևին պատահական չէ, որ այսպես գյուղ բաժանում են, գիտեք ինչի համար է, որ այդ վրեժի զգացումը, հետ վերադառնալու զգացումը, որպեսի կոտրեն այդ մարդկանց մեջ, հասկանում եք, հասարակ մի բան օրինակ բերեմ, երբ որ Օսեթիայից, հարավային Օսեթիայից վարասական փախստականները եկան, Միխայել Սահակաշվիլին իշխանը նրան քննադատում ենք, սա ենք ասում, նա ենք ասում, ամեն դեպքում ինքը ահագին պետականամետ գործիչ էր, ինքը կոմպակտ այդ մարդկանց բանակեցրեց, կոմպակտ իրանց մշակույթով, իրանց ադատներով, իրանց վերադարձի, հերու չգնանք, հեստ մեր թշնամիներից սովորենք, 30 տարի բուտկաների մեջ պայեցին, վագոնների մեջ պայեցին այդ Արցախից փախստականները, եւ 35 տարի նրանց հետ վերադառնալու, այսպես ասած, գաղափարով էին ցանում 30 տարի, իսկ մենք ինչ ենք անում, մենք այսօր հնարավորինս ցարում ենք, եղբորը եղբորից ենք բաժանում, գյուղը գյուղից ենք բաժանում, քաղաքը քաղաքից ենք բաժանում, եւ ամբողջը, ես հասկանում եմ հաջորդ քայլը ինչա լինելու, հաջորդ քայլը այս մարդիկ արդեն այդ գյուղերում, տեղերում աշխատանք չեն գտնելու, եւ ստիպված Հայաստանից են արտագաղթելու, իրենց այդ արհավետ տանելով Արցախ հետ վերադառնալու հույսն ու հավատը, որը որ մենք իրավունք չունենք թույլ տալու, եւ մեր ընդդիմություն կլինի, թե մեր հասարակական քաղաքական միավորների կլինի, պահանջներից մեկն էլ անշուշտ Նիկոլի հերացումը, դա օրակարգային է, պահանջներից մեկն էլ պետքա լինի, որ այս մարդկանց կոմպակտ բանակեցնեն, միջոցներ այսօր տեսնում ենք, միջազգային օգնություն է գալիս, այդ օգնությունը չմսխեն, այլ այդ հող հատկացնեն, տարածք հատկացնեն, եւ այդ մարդկանց համար գյուղեր կառուցեն, քաղաք կառուցեն, այդ մարդիկ պետքա կոմպակտ վերաբնակվեն վաղը Արցախ վերադառնալու հավատով։ Այսքան է, շնորհակալություն։